Աննա Հակոբյանը եւ Փաշինյանը հայտարարել են, որ բաժանվել են։ Երկու օր առաջ գնացել են Գյումրի։ Ինչ եք կարծում, խաբել են մարդկանց։ Ինչ են արել, խաբել են։ Արդեն չգիտեմ։ Երևի, իհարկե։ Ինչ որ դեր են կատարում, չես հասկանում ինչ նպատակ ունի։ Դրանով ուզում են ավելի շատ, որ մարդիկ համակրեն, բայց հակառակը։ Շատ սխալ բաներ են անում։ Փաշինյանը ընդդիմության ընտրողներին անվանում է շուն ու շանգյալ, չեք վիրավորվում։ Այդ Փաշինյանը չի անվանել, ինքը կրկնել է այդ ասողի բառերը։ Ավելի կարևոր հարցեր կա, որ իրեն կարելի է բան անել, ну, как бы, քննադատել, դա քննադատելու բան չի։ Ինքը կրկնեց նրանց ասած բառերը, այդքան բան։ Ընդդիմության բառերը։ Այն մարդիկ, ովքեր զբաղվում էին այդ կաշառք բաժանելով, որոնք մարդկանց անվանեցին շուն շանգյալ։ Ինքն էլ այդ բառերը կրկնեց։ Ինչ եք կարծում, Փաշինյանը եթե նորից վերընտրվի, ինչ կկատարվի երկրում։ Նույն ձևի ինչ որ հիմա կա, նույն ձևի կշա, ոչ մի դեպ ոչ լավ, ոչ վատ, այս նույն վիճակում։ Հիմա երկրի վիճակը լավ է։ Ոչ շատ լավ է, ոչ շատ վատ։ Միջին։ Դեպքում գոհ եք երկրի ղեկավարից։ Դե չէ, գոհ չեմ իհարկե, կարող էր ավելի լավ լինել։ Այո։ Հիմա պիտի Այլ անձի տեսնում եք երկրի ղեկավար։ Գուրգեն Սիմոնյան։ Ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, լավ տղա է։